Հայաստանի Հանրապետության և Տուվալոյի միջև օրերս դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին շարքային լուրը մեծ խառնաշփոթ է առաջացրել Թուրքիայում։ Աշխարհի ամենափոքր պետություններից մեկի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին հայտարարությունը ստորագրել էին միավորված ազգերի կազմակերպությունում Հայաստանի և Տուվալոյի մշտական ներկայացուցիչներ Կարեն Նազարյանը և Ֆալեմա Պիտան։ Համաձայն պաշտոնական հաղորդագրության Նյու Յորքում Հայաստանի մշտական ներկայացուցչության շենքում ստորագրման արարողությանը հետևած զրույցի ընթացքում երկու ստեկ պայմանավորվածություն է ձեռք բերվել՝ զարգացնել երկկողմ հարաբերությունները և խթանել երկու երկրների համագործակցությունը ՄԱԿ-ի և միջազգային այլ կազմակերպությունների շրջանակներում։ Այս տողերի տակ թուրքերը այլ համագործակցության փաստ են արձանագրել։ Հյուրընկալ արձանագրել է, որ այդ հարաբերությունները հաստատվել են հետո արդեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Տուվալոյի կողմից ճանաչելու նպատակով։ Թերթի անանուն աղբյուրի համաձայն Հայաստանը անգամ ֆինանսական աջակցություն է ցուցաբերելու 12,000 բնակչություն ունեցող այդ երկրին։ Դրատվամիջոցը պատահական չի համարում, որ համաձայնագրի ստորագրման հաջորդ օրը Հայաստանի արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանը մեկնել է Վրաստան, իբր այդ երկրի իշխանություններին հանգստացնի, որ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը ուված չէ Թբիլիսիի դեմ, այս երկիրը խզել էր կապերը Տուվալոյի հետ այն բանից հետո, երբ վերջինս ճանաչել էր Հարավային Օսիայի և Աբխազիայի անկախությունը։